Արմավիրի մարզի դատարանում ուշագրավ միջադեպերը շարունակվում են։ Մասնավորապես քաղաքացի Ա. Մովսիսյանը 2025 թվականի մայիսի 16-ին ժամը 18:00-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում քննվող քրեական գործով իր վերաբերյալ կիրառված խափանման միջոց կալանքը վերացնելու որոշումը հրապարակելու ընթացքում դժգոհ լինելով դատարանի կայացրած որոշման արդյունքից, արդարադատություն իրականացնող Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նկատմամբ ցուցաբերել է անհարգալից վերաբերմունք։ Մասնավորապես, դատական նիստերի դահլիճում ներկա գտնվող երրորդ անձանց ներկայությամբ հանրային մեղադրող Մհեր Եսայանի, ինչպես նաև պաշտոնեական լիազորությունների իրականացման առնչությամբ դատական նիստը նախագահող Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արման Բաբախանյանի հասցեին «Սրանց փորից հոգի չկա», «Ձեր զակազները, պատվերները բկների տակ առնելու» վիրավորական արտահայտություններ կատարելով խախտել է արդարադատություն իրականացնող մարմնի՝ դատարանի նորմալ բնականոն գործունեությունը, վնասվել է արդարադատության հեղինակությունը և դատավարությանը մասնակցող անձանց պատիվն ու արժանապատվությունը։ Վերջինիս նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Նկատենք, որ սա առաջին դեպքը չի, որ Արմավիրի մարզի դատարանի դատավոր Արման Բաբախանյանի հասցեին դատարանում հնչում են արտահայտություններ և քաղաքացիները հայտնվում են մեղադրյալի աթոռին։